երեք ընկեր, որոնք անկախ իրենց կամքից ներքաշվում են քրեացին եւ կեղտոտ խաղերի մեջ։ Հիմա փաստը բան է ուզում։ Ես էլ մեր հողերն եմ հետ ուզում։ Ինչո՞ւ կարող եմ պիտանի լինել։ Մենակ չխփես էլի քթիս խարջա։ Դոկտոր ջան, կներես էլի ցավը տանեմ։ Լավ, էլի, լավ, էլի վերջացրու։ Թմրադեղեր, հազարավոր դոլարներ, մաֆիա իր բոլոր չոր կանոններով։ Հասկացե, դու մգերու ունալը։ Եթե կոկունքում այս դուր չեկավ, սատկացնեմ եմ կեզ։ Որտեղ եք պարթի անում։ Հայա, դու լրի ու լես։ Ասմա չի գիտենք որտեղ եմ պարթի անում։ Ակումբային կյանք։ Քշեց գրած։ Սեր։ Բայց ոչ մի դավաճանություն։ Ես էլ նոր ընկերուիտա։ Եվ այսպես, աշնան ամենասպասված առաջարկը Cinemail Production-ի կողմից։ Քրեական կինոկատակերգություն։ Սեպտեմբերի 15-ից բոլոր կինոթատրոններում։ 3 գումարած 2 կիլոգրամ։ Բայց ինչի համար։